Մշակույթը այն հարթակն է, որի միջոցով տարբեր երկրների մեծ եւ փոքր, մերձավոր եւ հեռավոր երկրների եւ ժողովրդների միջև ստեղծում է ամենաարդյունավետ կամուրջը, կապը, որի վրա ձևավորում են համագործակցությունը, փոխմբռնումը եւ ի վերջո բարեկամությունը։ Եվ մշակույթը դիվանագիտական գործիքակազմի մեջ թերևս ամենաարդյունավետ զենքն է որպես փափուկ ուժի գործում։ Հայկական մշակույթը, հայկական արվեստը միշտ դարերի վեր ստեղծել և շարունակում է ստեղծել մնայուն արժեքներ։ Մեր մշակույթը մեր արվեստագետների միջոցով ստեղծել է մշակութային կոթողներ և արվեստի գործեր, որոնք հիրավի համարվում են համամարտկային ժառանգության, մշակութային ժառանգության գոհարներ և կարևոր նշանակություն։ Մենք հիմա շատ դժվար ժամանակներում ենք ապրում և մեկ անգամ ևս ուզում եմ ընդգծեմ, որ Հայաստանը այսօր առավել քան երբևէ պետք է շատ ակտիվացնի իր ներգրավվածությունը միջազգային ասպարեզում և մեզ համար առաջին գործիքակազմը մեր դիվանագիտական զինանոցում դա մշակույթն է և մշակույթի միջոցով մենք կարծում եմ լիահույսին բոլորդ կիսում եք այդ կարծիքը, որ մենք պետք է նոր ըմբռնում, նոր հնչողություն տանք միջազգային ասպարեզում Հայաստանի վերաբերյալ և կարծում եմ, որ մեր բոլորի հավակնությունը արվեստի մշակույթի միջոցով հասնել այն նպատակին, որպեսզի Հայաստանը միջազգային ասպարեզում ընկալվի որպես մեր տարածաշրջանի մշակութային կետրոն։ Եվ մենք դա կարող ենք անել։ Մեծ արգո պարոն նախարար, սրբազան հայր, բարեկամներ, գաղափարը ճիշտ նշանակետին է ուղղված այսօրվա իրականության պահանջների հզոր ճնշումը կա այս գործունեության ուղղությամբ և սա բոլորիս հավաքել է իմի։ Իրոք, որ շատ անսովոր իրադրություն է, երբ դիվանագիտություն և արվեստ բարերը գալիս են միավորվելու, իբրև մեկ ամբողջություն, ահա այդպիսի իրողության առջև ենք բոլորս։ Մենք մինչև երեք մեր տանը, մեր աշխատանքային հոգսերի մեջ, հիմա պետք է նաև մտնենք դիվանագիտության աշխարհ, սա հրամայականն է այսօրվա իրողության և ես ամբողջությամբ ողջունում եմ արտաքին գործոց նախարարության այս ծրագիրը աշխատանքային և իր հետապնդած նպատակները։ Ես սրտե ողջունում եմ բոլորիս և վստահ եմ, որ մեր կարելին և գուցե ավելին պիտի ներդնենք այս ուղղությամբ, թե անհատապես և թե բոլորով միասին։ Լավագույնն եմ մաղթում։